Կառավարության այդ նիստը հիշում եմ, որ նախարարը ներկայացրեց ինչի համար են այդ գումարները, կարծեմ օդափոխության համակարգեր, ջերմաստիճանը պահպանելու, խոնավություն եւ այլն։ Եթե կարելի է մի երկու բառով ավելի մանրամասնեիք, որովհետեւ իրականում շատ կարեւոր է ունենալ մետրո մի բան է, պահպանել մետրոպոլիտենը որպես այդպիսին, բավական մեծ ծախսերի հետ է կապված։ Ես կարծում եմ, որ սա կարևոր քայլ է եւ կուզեի, որ մեր հանրությունը սրա մասին իմանար։ Շատ բարի, շնորհակալություն, դեռ երևի 2016 թվականին, տարեթիվը միգուցե սխալվեմ այս պայդրությամբ, բայց գիտեք, որ մետրոպոլիտենում կային գրունտային ջրեր եւ որոշում էր կայացվել այդ գրունտային ջրերի արկայությունը հնարավորություն չէր տալի մետրոպոլիտենը պատշաճ սպասարկել, քանի որ տարբեր համակարգեր կոռոզիաների էին ենթարկվում եւ դեռ խորհրդային միության ժամանակվանից դրենաժային թունել էր փորվել, որպեսզի այդ ջրերը հեռացնեն 18 թվականից այդ ծրագիրը 18 թվականից այդ ծրագիրը որպես այդպեսին կանգնած էր, այնուհետև մեզ հնարավորություն եղավ, որ 19 թվականին այդ ծրագիրը շարունակենք եւ կարող եմ ասել, որ 2 օր առաջ դրենաժային թունելի այն հատվածը, որը որ նախատեսվում էր փորման աշխատանքներ իրականացնել, մենք ամբողջությամբ ավարտել ենք։ Այսինքն այդ ծրագիրը բարեհաջող ավարտվել է հիմնական աշխատանքը եւ 2023 թվականի համար անհրաժեշտություն կլինի, որպեսզի այդ բետոնացման եւ տարբեր աշխատանքներ իրականացնելու, որը որ ավելի հակակոռոզիոն միջոցառումների ծրագիր կա, որը որ պետք է նաեւ իրականացվի եւ 23 թվականի հունիսին մենք այդ աշխատանքները ամբողջությամբ իրականացված կլինենք։ Եվ սրա ներքո մեզ արդեն անհրաժեշտություն է առաջանում, որպեսզի օդափոխության համակարգերը փոխվեր, այս պայդրությամբ օդափոխության այդ շարժիչները որ կան, խորհրդային միությունը ժամանակվանից մետրոյի ստեղծման ժամանակվանից ի վեր ընդհանրապես չէր փոխվել ու մեծ մասը չէր աշխատում եւ բավական մեծ խոնավություն կար։ Եվ սա շատ կարեւոր է, որ մենք կարողանանք արդեն դրենաժային թունելը փորել ենք, ավարտել ենք։ Հիմա չորացման աշխատանք պետք է իրականացվի եւ այս օդափոխության համակարգի միջոցով մենք կարողանանք թունելները պատշաճ խոնավության մակարդակ ապահովել, որպեսզի տեխնիկական վիճակը մետրոպոլիտենում թունելներում համապատասխան վիճակում լինի։ Այսքանը, պարոն Զաքարյան։